Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգով նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ցանկանում ներկայացնել ազգային ժողովի որոշման նախագիծը, որը վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի ընտրության կարգին։ Ես փորձեմ կարճ ներկայացնել այն իրավիճակը, որը այսօր կա եւ ինչ ենք փորձել մենք կարգավորել այս որոշման նախագծով։ Մենք գիտենք, որ նոր սահմանադրության անցումային եւ եզրափակիչ դրույթներով արդեն իսկ ուժի մեջ է մտել նոր սահմանադրության 10-րդ գլուխը, որը վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի հարասարակ եւ մասնավորապես նրա հետագա գործունեությանը եւ ընտրության կարգին։ Եվ քանի որ նույն սահմանադրությամբ նաեւ անցումային եւ եզրափակիչ դրույթներով սահմանված է, որ կանոնակարգ օրենքը եւ մարդու իրավունքների պաշտպանի մասին համապատասխան օրենքը պետք է մշակվի եւ ընդունվի մինչեւ նոր գումարման ազգային ժողովը, ուստի նաեւ ունենք աննախադեպ մի իրավիճակ, երբ որ մարդու իրավունքների պաշտպանը տվել է հրաժարական եւ մենք պետք է մեկ ամսվա ընթացքում կազմակերպենք մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունը։ Այս որոշման նախագծով մենք փորձել ենք նոր սահմանադրությամբ սահմանված դրույթներին համապատասխան իրացնել այդ մի քանի մոտեցումները։ Սահմանելով իրավասու հանձնաժողովը, որը պետք է արդենից ներկայացնի մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին, ինչ եմ սա ասում, որովհետև նախկինում մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու առաջադրելու իրավունք ունեին ազգային ժողովի պատգամավորների 1/5-րդը։ Նոր սահմանադրությամբ դրա իրավունքը պատկանում է հանձնաժողովին։ Եվ երկրորդը այն չափանիշները, որոնք սահմանված է ազգային ժողովի պատգամավորների համար, նաև սահմանվում է մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին, եւ այդ բոլոր ընթացակարգերը սահմանված են նաև այս որոշմամբ։ Դրանք հետեւյալն են, որ ուժի մեջ մտնելուց հետո 5 օրվա ընթացքում պետք է համապատասխան փաստաթղթերը ներկայացնեն, եւ դրանից հետո մինչեւ 7 օրվա ընթացքում հանձնաժողովը պետք է նիստ գումարի, որպեսզի ընտրի մարդու իրավունքների պաշտպանի այն թեկնածուին, որին պետք է առաջադրի լիագումար նիստեր, եւ մեր սահմանադրությամբ 3/5-րդով արդեն իսկ մեր ազգային ժողովը պետք է ընտրի նոր պաշտպանին։ Հանձնաժողովում քննարկումների ընթացքում հիմնական քննարկումը կամ խնդիրը, որը առաջացել է եւ մենք ծավալել ենք քննարկում, դա վերաբերում էր պարոն Մարկարյանի կողմից բարձրացած հարցին, 1/3-ի առաջադրման իրավունքին, գրեթե հանձնաժողովի բոլոր անդամները այս խնդրի հետ կապված ներկայացրեցին իրենց մոտեցումները։ Դա այն էր, որ հնարավորություն ընձեռվի, որպեսզի հանձնաժողովում ներկայացված բոլոր խմբակցությունները կարողանան օգտվել այդ առաջադրման իրավունքից, այսինքն առնվազն հանձնաժողովին ներկայացնեն իրենց թեկնածուին և քննարկումը ծավալվի այս ուղղությամբ։ Ես քննարկել եմ ազգային ժողովի նախագահի հետ, պարոն Սահակյանի հետ, և կարծես թե այստեղ մենք ընդհանուր առմամբ մեր թիմը առարկություն չունի։ Հետագա այս քննարկումների ընթացքում նաև որոշման մեջ համապատասխան փոփոխություն արդեն իսկ արվել է, մենք ինքներս կորոշենք, թե ովքեր են և պատգամավորների ինչ համասնությունը կարող է հանձնաժողովին առաջադրել այդ թեկնածուները, և կարծես թե այս խնդիրը արդեն իսկ լուծվել է, պարոն Մարկարյան։